Արարատյան խոհանոցն է եթերում, բարև ձեզ, տաղավարում շատ լավ տրամադրություն է այսօր, հարգելի հեռուստադիտողներ, եւ մեր բոլորիս տրամադրությունը, եթե բարձր է, բնական է, որ արդեն պատրաստվում ենք մի լավ ուտեստ ներկայացնել եւ այնպես ներկայացնել, որ ձեր տրամադրությունն էլ բարձրանա։ Շատ շնորհակալ եմ, որ մեզ հետ եք բարեկամներ, եւ շատ ուրախ եմ, որ միշտ հետևում եք մեր հաղորդումներին։ Այսօրվա ուտեստը պիտի պատրաստենք իմ հյուրի հետ։ Իմ հյուրն է հայ խոհարարական ավանդույթների զարգացման եւ պահպանման հասարակական կազմակերպության հիմնադիր անդամ, ձեզ քաջածանոթ Արտավազդ Սարուխանյան։ Ողջույն Արտավազդ։ Ողջույն եք Մամուլյան։ Ինչպե՞ս ես Արտավազդ ջան։ Շնորհակալություն, դուք ինչպե՞ս եք։ Լավ եմ, լավ, այսքան լավ տրամադրություն, այսքան լավ միջավայր, ոնց կարող եմ ես վատ լինել։ Շատ բարի։ Բարև ձեզ ընկերներ, բարև ձեզ հարազատներ, բարեկամներ, բոլորին բարև ձեզ։ Ներկայացնում արդեն ինչ եք պատրաստելու։ Այո։ Պատրաստելու ենք կերակրատեսակ, որը կոչվում է ուտիկի խորոված։ Իսկ ինչի ուտիկի, որտեվ օգտագործելու Որտեվ դու ուտիկից ես։ Ես էլ եմ ուտիկից, այո։ Որովհետև օգտագործելու ենք խոզի միս, խորովելու ենք խոզի միսը, բայց մի քիչ ոչ բնական ձևով մեղրով ենք իրան։ Ուտիկի մեղրով։ Այո։ Այո, բայց այստեղ սերկևիլ են նույնպես պիտի օգտագործենք, հա? Այո, սերկևիլը խավարտի տեսքով։ Սերկևիլ, խնձոր, մեղր Եվ ինչ ուզենանք արդեն։ եւ ինչ գտնենք։ Հիմա նախորոք էլի մարինացված խոզի միսը, մարինացված ասելով սոխի ջրի մեջ ենք իրան պահում, որպեսզի մկանային Համեմված ենք մենք ասում, մարինացված, որ ասում ենք, մարդիկ գիտեն մարինատ, այդպես բանկի մեջ, այսպես փակում ենք։ Համեմել, բարեկամներ, այն, որ մենք կոչում ենք բաստուրմացում, այդ խորոված ժամանակ, դա հայերեն կոչում են համեմել։ Համեմում ենք տարբեր համեմունքներով։ Ակտիվ համեմելու եղանակ կա եւ պասիվ։ Ես հիմնականում սոխի ջուր եմ օգտագործում։ Ակտիվ արդեն դա, այսինքն ռեակցիայի մեջ է մտնում սոխի հյութը մսի հետ, մկանային հյուսվածքը թուլացնում է, հաղորդում է համ, նաեւ ապահովագրում է ախտահանիչ դերակատարություն ունի նաեւ սոխը, չէ՞։ Այո։ Հիմա եք խնդրեմ մեղր ինձ փոխանցեք։ Ուտիքի մեղր։ Կսում ենք այսպես մեղրը։ Այսինքն ունի այնտեղ արդեն աղ, պղպեղ, Պղպեղ ունի։ սոխի հյութ։ Ընդհանրապես խոհանոցում շատ կարևոր է ինչը, երբ որ անում են աշխատանքներ նախապատրաստական, այսինքն միսը նախապատրաստում են հետագա ջերմային մշակման համար։ Այնպես անել, որպեսզի մի նախապատրաստված մսից մի քանի բան կարելի պատրաստել։ Հիմա սա նախապատրաստել են, կարելի է մի քանի բան պատրաստել, սա ուղղակի մեղր ավելացնելով եւ կծու պղպեղ։ Խոշոր աղացված կծու պղպեղ կստացվի քաղցր եւ կծու համով խորոված։ Ուտիքի խորոված։ Երկու կողմից մեղրը արեցինք։ Մեղրը մեզ պետք չի։ Խորովում ենք։ Եվ նշեցինք ինչու ուտիքի, որովհետև Արտավազդ Սարուխանյանը ուտիկից է։ Բացի նրանից, որ Արտավազդ Սարուխանյանը ուտիկից է, նաև ուտիկում ամեն տարի մեղրի հատապտղի փառատոն է անցկացվում։ Այո։ Ես դրա համար է մեղրը օգտագործում եմ։ Շատ լավ։ Սերկևիլը ինչպես կտրատենք։ Սերկևիլը, այդպես ասած, ձմերուկի նման։ Ձմերուկի նման։ Իսկ սերկևիլին ինչ են կոչել հնում։ Հայկական արքայախնձոր։ Հայկական արքայախնձոր։ Այո։ Իդեպ ես կորիզները չեմ գցում ընկեր Մամուլյան։ Շատ հետաքրքիր ըմպելիք եմ պատրաստում դրանից։ Իսկ կարող ենք այդ ըմպելիքը վայելել եւ պատրաստել նաեւ եթերում։ Եթերում էլ կպատրաստենք, իրան ժամանակ է պետք, մոտավորապես 2 ամիս, ճիշտ ասած։ Ես մի փոքր փակագծերը բացեմ, քանի որ ես չեմ սիրում այդ սովորական օղին խմել։ Ես սիրում եմ մի քիչ համեմված խմիչքներ։ Դու խմում ես կոնյակ կամ մեր ցկին։ Ցկին դա հայտնի տնական օղին է։ Տնական ցկին պիտի բացատրենք մեր հեռուստադիտողներին, որ ոչ թե տնական օղ, այլ մրգային օղին է։ Մրգային օղի, որ հազարամյակներով թորվել է, բայց պիտի անպայման այստեղ նաև նշենք, որ այդ մրգային օղիները տարբեր ազգագրագավառներում մեր պատրաստել են, օգտագործել են բացառապես առողջական, այսպես առողջությունը վերականգնելու համար, այսինքն բժշկական նպատակներով։ Սերկևիլը եւ խոզի միսը միասին խորովում ենք։
Եվ մեր կերակրատեսակը համարյա թե պատրաստ է։ Ափսեն։ Ամեն ինչ լավ է արտավազդի հետ, բայց մեկ բան։ Ուտեստները շատ արագ է պատրաստում։ Չենք հասցնում խոսել, զրուցել։ Մենք կարող ենք պատրաստել, ճաշակել եւ ճաշակելու ընթացքում խոսել։ Չէ՞ որ բոլոր զրույցները դրական լուծումների գալիս են հենց սեղանի շուրջ, հենց կերակրատեսակների մոտ։ Կերակրատեսակը Պատրաստ է արդեն, հա։ պատրաստ է, իհարկե։ Դասավորենք խավարտը։ Հարգելի հեռուստադիտողներ, ուղղակի նաև նշեմ մեր այս արքայախնձորի նաև այլ նշանակությունները։ Մեր պրպտումների, մեր որոնումների արդյունքում մենք հայտնաբերեցինք, որ ամենահնագույն համեմունքներից մեկը հենց պատրաստել են մեր նախնիկ չորացված սերկևիլից, չորացված սերկևիլը աղացել են երկանքով եւ ստացվել է լավ համեմունք։ Համեմունքը ինչ դերակատարություն ունի լավ համ հաղորդելու, բայց բացի այն, որ մենք գիտենք հրաշալի համային հատկանիշները սերկևիլի, նաեւ նա շատ օգտակար է։ Գիտենք, որ օգտակար է հազի համար, բայց կարծես թե մոռացել ենք, որ նա նաեւ լեղ արտադրող հատկություն ունի։ Այսինքն ոչ միայն լավ համ, լավ այդպես արամատ, ոչ միայն առողջարար կոնկրետ թոքերի համար, այլ նաև մարսողության համար, շատ դյուրին։ Ուտիքի խորոված։ Ուտիքի խորոված։ Ես մի բան հիշեցի, ես մի ընկեր ունեմ, որ կերակրատեսակը պատրաստում է եւ ֆրանսիացիների նման ասում է «վուալա», ինքը շփոթում էր միշտ ասում էր «հալե հոп»։ Եվ այսպես կերակրատեսակը պատրաստ է։ Շատ լավ, բարեկամներ, նորից հիշեցնենք, որ օգտագործել ենք խոզի հաստկող, համեմել ենք աղով պղպեղով եւ այդպես համեմելու process-ը նաեւ սոխի ջրով 6-ից 12 ժամ մինչեւ +5 աշան ջերմաշանի տակ փակ տարածքում եւ ավելացրինք նրան մեղր ավելացրեցինք, խորովեցինք եւ վերջում նոր վերջում ավելացրեցինք կծու պղպեղ, ինչի վերջում, որովհետեւ կրակի վրա վառվելու էր ողջ պղպեղը։ Եվ խավարտավորեցինք սերկևիլով եւ ահա ուտեստը պատրաստ է։ Նաև ավելացրեցի կրկին մոշի թանձրուկը սոուսը, ինչի համար էլի մոշի, որովհետև հատապտղի, մեղրի եւ հատապտղի փառատոն։ Եվ կարելի ասել այս ուտեստը ծնվել է հենց մեղրի եւ հատապտղի փառատոնից։ Խնդրեմ Արտավազդ, դու ինչ ցանկություն ունես մեր ոչ ուտիկցիներին։ Ոչ ուտիկցիներին, որպես ուտիկցի ասում եմ, համեցեք մեզ մոտ դրախտային տեղ եւ կճաշակեք ոչ միայն այս կերակրատեսակ, այլ նմանատիպ շատ կերակրատեսակներ։ Հրավիրում եմ ձեզ բոլորիդ։ Հարգելի հեռուստադիտողներ, ընդհանրապես ես էլ առաջարկում եմ այցելենք մեր բոլոր այդ հրաշք դրախտավայրերը մեր հայրենիքի եւ այնտեղ տարբեր ուտեստներ կտեսնենք եւ այնտեղ տարբեր տրամադրություններ կունենանք դրական իմաստն է խոսքը։ Ձեր անունից եւս մեկ անգամ շնորհակալություն պիտի հայտնեմ Արտավազդին, ցանկանանք, որ նա այդպիսի նախանձախնդրությամբ շարունակի արարել, ստեղծագործել։ Շնորհակալություն Արտավազդ, ապրես դու։ Ես եմ շնորհակալ։ Ուտիքի խորոված, այս ուտեստը հարկավոր է մատուցել 65-ից 70 աշան ջերմաշրջանով, կարելի է մատուցել ճաշին եւ առաջին ընտրիքին եւ հետը չմոռանանք կարմիր անապակ թույլ տտիպությամբ կարմիր գինի, հայկական անպայման։ Բարեկամներ, ցավոք սրտի մեր ժամանակը մոտենում է ավարտին, ես ուզում եմ, որ մենք միշտ լինենք միասին եւ յուրաքանչյուր հանդիպում թող ունենա լավ արդյունք, այդ արդյունքը լինի այն, որ մենք դառնանք ել ավելի առողջ ու երջանիկ, ազգ սիրենք ու հայրենիք, հաղթանակի դար է եւ պիտի համբերենք։ Եվս մի քիչ եւ ամեն ինչ լավ է լինելու։ Ստեսություն բարեկամ։ Ուտիկի խորոված, խոզի միս 300 գրամ, սերկեֆիլ 50 գրամ, մեղր, հատապտղային սոուս, աղ, կծու պղպեղ։ Բարեխորժակ։